한번 더 갖다 쓰는 게 과연 어떻습니까? 네, 저의 Պարոնոսյան, դուք համաձայն դատություններին, որ ասում են, դուք համակարգի մասն է, չպետք է նշանակվեք, ո՞նց կարծեք դուք։ Հետո ես եղել եմ առաջնակիցում, իրականում համակարգում, ով լինել իմ փոխարեն, ըստ հիմա ունեն բարձրացումը, ինչ պահանջ է դրել ձեր առջև Նիկոլ Փաշնյան, ինչպիսի ոստիկանություն ստեղծել Հայաստանում։ Պահանջ է դրված է ժողովրդավարական, ժողովրդի կողմից։ Պարոն Օսիպյան, եթե անհրաժեշտություն լինի նախկին ոստիկանությունին ոստիկանապետին ձերբակալելու, դուք ունեք այդ բան համարձակություն, որ ձեր նախկին ղեկավարին ձերբակալեք։ Մեր երկրում չկա պաշտպանություն, օրենքի առջև ոստիկանություն։ Դուք ինչ եք կարծում, Երանոսյան Լևոնը պատասխանատվության պետք է ենթարկվի, թե ոչ։ Ես ձեզ նորից եմ պատասխանում, հա ձեր հարցին, ես ձեզ պատասխանում։ Ոման մի փոքր անդրադառնալ նախորդի հարցին, հա, հարցի պատասխանը նաև մենք ձեր պատասխանը։ Եթե որևէ մեկը կապացուցի, որ տարին են ընթացքում, գնա դուրս, ոչ համաչափ է գործել, բնություն է գործել, որևէ մեկը Նիկոլ Փաշինյանին Արևանգելու հրամանը ձեզ ով էր տվել։ Ինչն ասել պարոն վարչապետը, այո, մենք պետք է փորձենք, եթե կան մնացած դեպքերը, մենք արմատակիցը։ Ինչ քայլեր եք նախատեսում դրա համար, բացի այդ։ Դուք առաջիկայում կտեսնեք։ Իսկ սպասել ասել, որ դեզ կնշանակեն։ Ժամանակ չկա, դուք անգերս ասած։ Ոչ։ Շնորհակալություն։